12 տարեկանում հեռացավ տնից, հավաքեց աշակերտներ և ոտքով մի քանի անգամ կտրեց անցավ ամբողջ Հնդկաստանը, վերահաստատեց հոգևոր գիտություններն ու թղթին հանձնեց փիլիսոփայական իր մտքերը։ Նրա գործերի գործը դարձավ Վիվեկ Աչյուդամանին, բանաստեղծական երկտողերի ժողովածուն, ինչի շնորհիվ Հնդկաստանը միստիկ փիլիսոփային կոչեց Վառ Լույս և Ադի, առաջնորդ Ադի Շանկարաչարյա, շանկարաների մեջ առաջինն ու ուսուցիչների մեջ գլխավորը։ Հայդե Գովինդամ, Հայդե Գովինդամ։ Նա բացեց ճանապարհ դեպի ճշմարտություն, սովորեցրեց չտարանջատել մարդուն տիեզերքը, բնությունը։ Յոգայի ու արևելյան փիլիսոփայության մեծ գիտակի աշխատանքը Ռուբեն Ֆիլյանի մեկնությամբ առաջին անգամ լույս է տեսնում հայերեն։ Նյումեգը ներկացնում է հնդիկ փիլիսոփա Շրի Շանկարաչարյայի կոթողային տրակտատը, Վիվեկա Չուդամանի